Ուղղակի կարող եմ մի բան ասել, որ Հայկ Գագիկի Մաթեոսյանը ունի մի հատ շատ դրական կողմ, Սարի Թաքսյանը։ Սարի Թաքսյանը։ Եթե ագետատամ շահորություն դարձրեցիք փորձաքննությունը ներկայացվեց այն տեսանկյունից, թե արդյոք այդ ծուխ արտադրող եւ անծուխ վառոդները ինչ տարաների մեջ են եւ ինչ քաշի են, իմ մոտ մի տպավորություն ստեղծվեց, որ նախաքննական մարմինը կշռ չի ունեցել կամ վախեցել է կշռի, այլապես այն կարևոր հարցը, որ պիտի պատասխանեն այդ հարցին, արդյոք այդ վառոդները օգտագործվում են որսորդական նպատակով։ Նման հարց չի տրվել եւ ամենակարևորը վերջում ասում է այդ վառոդները կանային օգտագործվեն նետողական նպատակով, այսինքն որպես զենք զինամթեր։ Մասում հասկանամ, որսորդ միության բազում խանութներում վաճառքի դրված վառոդները եւ ծուխարցակող եւ ոչ։ Դրանք նետողական զենք զինամթերք են ու ազատ վաճառվում են։ Ինչի օրինակ հարցադրում չի արվել կամ փորձագետի եթե նույնիսկ այդ հարցադրումը չէր արվել, կարող էր ինքը նաեւ այդ հարցին պատասխանել, որ այս վառոդներն օգտագործվում են որսորդական նպատակով։ Եվ նետողականը որն է, ես ուզում եմ հասկանամ, մենք ինչա դրացել ենք այն իրավիճակին, որ արդեն որսորդ միության կամ որսորդական զենքերը կարող ձևափոխելով կամ այլ կերպ ներկայացնելով սարքին զենք զինամթեր։ Ակնհայտ ագետատան, որ այս վառոդների մասով, եթե ուշադիր լսում եք, սկզբնամասում կարդաց, որ սոկլ տեսակի վառոդ է դա։ Սոկլը բոլորիս էլ հայտնի, ովքեր որոշակի չափով շփվել են որսորդների հետ կամ որսորդությանը, դա որսորդության համար օգտագործվող վառոդն է։ Նախորդ փորձաքննություններից մեկի ժամանակ էլ կարծեմ ամենաառաջինն էր, որ խոսքը գնաց տարայի մասին վրան գրված սոկլ ու որսորդության համար։ Հիմա ուզում եմ հասկանամ, այս փորձաքննությունը նշանակել են բարձելու համար վառոդի քաշը տարայում եղած, թե բարձելու համար որսորդական նպատակով է, թե ասենք ինչ-որ մի նոր հանգամանք են ուզում հիմնավորել, շատ ճիշտ նկատեց իմ կոլեգան, Հասաբան Հովանես Խուդոյանը, որ ուռճացնելու, չգիտեմ, ավելի իրանց չեղած այդ հիմնավորումը ավելի հիմնավոր դարձնելու, այսինքն գնացել են մի ճանապարհով, որ չեն փորձել բարձել, այդ վառոդը որսորդական նպատակով օգտագործում, թե փորձել են մտածել էլ ինչ նպատակով։ Ասեմ ագետատան, եթե մի տակար վառոդ դնենք, կամրջի տակ պայթեցնենք, կամրջը կթլվի։ Եկեք այդ գրամներն էլ գումարենք, որոշենք այդ հզորությունը ինչի է, ենթակա պայթեցնելու։ Ասենք կարող է այս քրական վառոդով վերջում ճառը ասելու ժամանակ ասեմ այդ վառոդը նրա համար է նետողական, որ ոստիկանության մեքենաների տակը գցենք պայթեցնենք։ Այս շինծու կամ մտածածին այս հանգամանքը կարող բնակչության մի սպար զանգված, ասի բայ քարա տեսնում եք ինչ են արել։ Չկա ապացույց հիմնավոր այս մեղքը հիմնավորելու։ Մեղսադրված արարքը մեղա 18-ին հիմնավորել։ Հիմա ընկել են փրփուրներից կարամ ասեմ, նույնիսկ խախվելու է չեղած գոյություն չունեցող այդ ապացույցը սարքեն հիմնավոր ապացույց, հիմնավորելու ահաբեկչությունը։ Սրա նպատակը սա է։ Այլապես փորձագետի հարցը հիմնական է, ինչի մյուս փորձակնությունները ասում են, դա օգտագործվում է որսորդության համար, չգիտեմ, այնտեղ պարտուշներն էլի վառոդներն էր, այս պարագայում չեն անդրադառնում, նետողական զենք, նետոաղեղի դար են եկել արդեն։ Շնորհակալություն։ Ուրեմն պաշտպան Մկրտչյան, եթե կհիշեք, նաև վարորդի մյուս դարձյան ներողություն, նաև վարորդի